պատերազմի գլխավոր մեղավոր պատասխանատու, ինչպես է Նիկոլ Փաշինյանն իր բառը խաղերում սիրում ասել, դուք համարում եք միայն Նիկոլ Փաշինյանին, թե այնուամենայնիվ մեր ռազմավար քաղաքական ղեկավարությանը։ Տեսեք, Տոնոյանը վերջերս հարցազրույց տվեց եւ հայտարարեց, որ իր ամենամեծ խալայն էր եղել, որ ինքը չկարողացավ հաղթահարել ԳՇՊ-ի վարչապետ պաշտպանության նախարար այդ ուղղահայացը, այլ խոսքով ասած, երևի թե հասկացնել էր տալիս, որ չէր կարողանում չկատարել սխալ կամ ապօրինի կամ հանցագործ հրամանները, այնուամենայնիվ ինչ կասեք այդ հարցի։ Դոնոյանի, այսինքն Դոնոյանը նույնպես ես կարծում եմ, որ այժմ խոսելու իրավունք չունի, նա պետք է կորձեր, եթե իր պաշտոնին հարիր անձնավորություն էր, պետք է պատերազմի ժամանակ կորձեր և այլ երկ լիներ, սակայն մենք տեսանք 44 օրվա ընթացքում նրան ով է լսել, ոչ ոք, թե ինչու է լրել, թող այդ մասին խոսի, թե ինչով էր զբաղված այդ 44-ի հետ մասին թող խոսի, ավելավ է, ավելորդ ինչ-որ այսպես ասած մեղայականներով անտեստող չի կա։ Ես կարծում եմ, որ ընդհանուր այս շատեր, որ այսօր արդեն հասկանում են, որ դեղի է ունեցել նաև թավատրությունը, ներազգային թավատրություն, ես կարծում եմ, որ այդ ներազգային թավատրության մասնակիցներից մեկը նաև Տոնոյանն է։ Ուստի նա այսպիսի ելույթներով հավանաբար նա փորձում է, նա հասկանում է, որ վերջ-վերջով բացահայտվելու է տեղի ունեցածը, փակ գաղտնի չի մնալու այդ ամեն ինչ, ինչ տեղի է ունեցել, իսկ ինչ վերաբերում է Փաշինյանի մեղքի չափը եւ այլն, պարզ է, որ այս պատերազմը մենք դանդուլ ենք տվել ոչ միայն Նիկոլ Փաշինյանի պատճառով, դա նախորդ բոլոր ռեժիմների մեղսակցությունը գա այս ամեն ինչին, մասնավորապես 20 տարուց ավել պատերազմի չպատրաստվելու հանգամանքը ես կուզեի նաև շեշտել, սա բադահական չէր, որ չենք պատրաստվում, իսկ գիտեք Նիկոլի այս Նիկոլը, որ իշխանության ղեկին հայտնվեց, արդեն շաբաթներ անց, երբ մենք նկատեցինք նրա աբիգար գործունեությունը գործելավ ոճը, ես անընդհատ ես իմ մեջ խոսում էի, ասելով, որ միայն այս մարդու օրոք պատերազմ չլինի, անընդհատ այդ մեյուգես երկու տարին իմ մտքում այդ բանը եղել է, մի միտքը այսպես դաջված է եղել իմ մոտ, չգիտես ինչու, եւ ամենավատը եղավ պաստորեն, այսինքն այս մարդը չունենալով դրամաչափ երգիր ղեկավարել, երգիր գարավարել, բացի այդ հանգամանքից, այս մարդը նաև հիվանդ է, հիվանդ է աթորագարչածության հադուկ, նոր այս աթորամոլության, իշխանամոլության, ես կարծում եմ, որ մասնակետները պետք է աբակային բացադրեն այս նոր երևույթը ինչ է, նոր հանգամանք է սա, որովհետև նա անգախ ամեն ինչից ինչ տեղի ունեցավ, նա առնվազն, երբ հասկացավ, որ իր պատճառով գորուսները շարունակվելու են և մարդկային, և տարածքային, պետք է հրաժարական դար։ Եվ ասեմ ցեզ, որ պատերազմի առաջի օրվանից, ես կասեի նույնիսկ նախորեից սկսյալ, պատերազմի ընթացքում մինչև ավարտը, բարբերաբար նրան ռուսական կողմը ասել է, որ պիտի հրաժարական ներկայացնես, եթե ոչ, շարունակում ենք, եւ նա ասել է, ամեն ինչ կանեմ, ինչ ուզեք, սակայն ես չեմ հրաժարվել, նրանք ասել են, այդպես է շարունակվելը։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։